Ճիշտ ասած, այդ ֆիլմի մասին ես լսել եմ, որ ցանկություն ունեք, ողջունում եմ։ Ասում եմ, ի՞նչ է պետք դրա համար։ Հա, դրա համար արդեն ես հասկացա ինչա պետք, գումար ա պետք, լսել եմ, որ ասենք 30,000 հոգի, հա, կամ 30, չէ, 30 միլիոն չկան, 3 միլիոն հոգի։ 30,000 հոգի։ Մի րոպե, սպասե։ Հա, 3 միլիոն հոգի, որ 2000 դրամ։ 3 միլիոն չէ, ախպեր։ Այդ դե իմ ցանկությունն ա, թող 4 լինի։ Հա, ձեռից տուն ես վերցնում։ Այ, ապրես, հիպոթեկով տուն եմ ուզում վերցնել։ Մի խոսքով 3 միլիոն, լավ, 1 միլիոն հոգի, որ 2000 դրամ փոխանցի հաշվեհամարին, իմացեք, նորից իրար հետ կլինենք, բայց այնիշի մենք ձեզ մոռացել ենք, մենք ձեզ սիրում ենք, ոնց որ հասկացա, դուք էլ մեզ եք սիրում ու կարոտել եք, չէ՞։ Այո։ Մեր շատ սիրելի հանդիսատես։ Այո, շատ տենց բան։ Այնպես որ ես էլ եմ միանում իմ ընկերներին ու սրտանց սպասում ենք ձեզ։ Այս 1 միլիոն 2000 դրամով էդի գիտես ինչի պիտի Շատ նկարենք։ կլինի։ Թող ինքը 1 միլիոն ասում է, մեր Հա, բայց 30,000-ը ինչ կլինի, լավ, ինչ կլինի, որ ասենք Օսկար այդ ֆիլմը կստանա։ նկարենք, վերջացնենք, մի քիչ էլ պոչ մնա, որ Զդաչի այն մյուս էլ տանք նկարենք։ Չէ, զդաչի պետք չի, որ հետո այն ժամանակ նորից չասենք, ժողովուրդ ջան, մի հատ էլ 1000 դրամ Բայց փոխանցեք։ Չէ, իրականում գոր մենակ այդ նախագիծը չի, իդեալը շատ կա։ Ահա, տեսար, Իդեալը ես շատ գիտեի, կա։ որ մեր սցենարիստ Անդոն մի բան մտածել է, տես պիտի լինի։ Սցենարիստ Անդոն գիտես ոնց է բացվել, չեն կարող կանգնեցնենք այդտեղ ու գրում ու գրում է, գրում ու գրում է։ Գորը գրում, հա։